կարող է թվալ, որ Վահան Տերյանը հայ գրականության ամենից շատ ուսումնասիրված հեղինակներից է։ Նրա մասին գրվել են հարյուրավոր գրքեր, հազարավոր հոդվածներ։ Ընդհանուր առմամբ Տերյանի գիտությունը ունի մոտ 100 տարվա պատմություն։ Բայց կան մի շարք խնդիրներ, որոնք միջև այժմ ուսումնասիրված չեն, և կան բազմաթիվ ոչ միայն կյանքի դրվագներ, այլ նաև իր գրած տեքստեր կան, որոնք հրապարակված չեն, և իր շատ կարևոր նախաձեռնություններ, որոնք ուրեմն նոր-նոր բացահայտվում են։ Տերյանի մահվանից հետո 1920 թվականին խորհրդային իշխանությունը որոշում կայացրեց, որ Տերյանը շատ լավ կերպար է իր լեգիտիմության բարձրացման համար, և հանձնարարվեց առաջին Տերյանագետ Մակինցյանին, որպեսզի նա սարքի այդ կերպարը։ Տերյանը այժմ ուրեմն մեզ հայտնի փաստերով 1919 թվականի մայիսին դուրս է եկել Հայաստանի կոմունիստական կուսակցությունից, և այդ դիմումից պարզ է դառնում, որ ինքը շատ լուրջ խնդիրներ է ունեցել նաև Ռուսաստանի կոմունիստական կուսակցության ղեկավարության հետ։ Մասնավորապես ինքը գրում է, որ կուսակցության գերագույն մարմինը, ուրեմն կենտրոնական կոմիտեն, որոշում է կայացրել իրեն կառավարության փոխնախարարի և այսպես օրենսդիր մարմնի մանդատ ունեցողին ռազմաճակատ ուղարկելու վերաբերյալ։ Սա այս միայն այս փաստը նշանակում է, որ շատ լուրջ խնդիրներ էին հասունացել, բայց այդ խնդիրները որևէ մեկը քննարկված չի տերյանագիտության մեջ, և միայն կարելի է ենթադրել, թե ինչի մասին է խոսքը։ Պողոս Մակինցյանը, որ Տերյանի ճեմարանական ընկերներ, սակայն վերջին շրջանում որոշակի գաղափարական խնդիրներ ուներ Տերյանի հետ, ուրեմն շատ այսպես ուշադիր սկսում է խմբագրել Տերյանին։ Մակինցյանը ուրեմն որոշակի այսպես ասենք մեծամտությամբ իրեն համահեղինակ է համարում Տերյանի տեքստերի, և իր հրատարակած 4 հատորյակում նույնիսկ Տերյանի ուրեմն բանաստեղծությունից որոշ հատվածներ է հանում, քառակներ է կրճատում և այլն։ Ինչու, որովհետև ուներ բոլոր լիազորությունները, Տերյանի արխիվը գտնվում էր իր մոտ, և մինչև հիմա այդ արխիվը իր ժառանգների մոտ է մնացել, և բացի քաղաքական մասից նաև ուրեմն գեղագիտական մասներ խմբագրում։ Սա ժառանգեց նաև հաջորդ, այսպես ասենք, պաշտոնական տերյանագետը, Վաչո Պարտիզունին, ով ևս խնամքով թաքցնում էր ուրեմն որոշ փաստեր Տերյանի կյանքից, քաղաքական հիմնական փաստեր, օրինակ, որ Տերյանը եղել է դաշնակցության անդամ, որ Տերյանը հարել է, ուրեմն եղել է սպեցիֆիկ, և հետո նոր դարձել է բոլշևիկ, ապա նաև բնականաբար թաքցվում էր նաև այն փաստը, որ Տերյանը դուրս է եկել կոմունիստական կուսակցությունից։ Պարտիզունին ևս, բացի ուրեմն այս քաղաքական մասից, նաև խմբագրում էր Տերյանի գեղագիտական հայացքները, աշխարհընկալումը և այլն։ Եվ ասենք նամակները հրատարակում էր կրճատումներով, բնական ասենք քաղաքական բաները, որ պետք է դուրս հաներ, բայց հանում էր նաև անձնական դիրքորոշումները, այլ գրողների վերաբերյալ գնահատականները և այլն։ Եվ ըստ էության, թեև 100 տարվա կյանք ունի տերյանագիտությունը, այդուհանդերձ մենք ամբողջությամբ չենք պատկերացնում Վահան Տերյանին։ Առաջին պրոբլեմը վերաբերում է հայ գրականության ուրեմն փուլերի բաժանմանը։ Քանի որ Տերյանը մահացավ 1920 թվականին, իսկ խորհրդային իշխանությունը ասում էր, որ խորհրդային ուրեմն կարգերի հաստատումից հետո ժողովուրդների կյանքում սկսվում է մշակույթի նոր փուլ, և Հայաստանում խորհրդային կարգերը հաստատվեցին 20 թվականի վերջին, 21 թվականից, և ուրեմն բնականաբար Տերյանը չէր կարող մտնել խորհրդահայ գրականության մեջ, և այդ պատճառով խորհրդահայ գրականություն առարկան սկսվում էր պրոլետ գրողներով, Հակոբ Հակոբյան, Արազի,
Շուշանիկ Ուրղինյան եւ հիմնական արհեղինակը, որով սկսվում էր գրականությունը, Չարենցն էր։ Հիմա ճիշտ է, մենք անկախ ենք 25 տարի անցել, որ մենք անկախ ենք եւ արժեքներ են վերանայվում եւ այլն, սակայն այս ուրեմն բաժանումը դեռևս չի վերանայվել եւ շարունակվում է մեր գրականությունը, նորագույն շրջանը սկսվում է ըստ էության 21 թվականից։ Ոչոք չի ասում, որ սկսվում է խորթային իշխանության հաստատումից, բայց տրամաբանությունը, թե ինչի է սկսում Չարենցով, դա ուրեմն խորթային իշխանություն հաստատումն է։ Այնինչ մեր գրականության մեջ եւ ինչպես նաեւ եվրոպական գրականությունը, այսպես ավանդաբար բաժանվում է, ուրեմն նոր գրականության սկիզբը համարվում առաջին համաշխարհային պատերազմը եւ 1914 թվականից է սկսվում։ Առաջին հեղինակը, որով սկսվում է մեր գրականությունը, նորագույն շրջանը, Վահան Տերյանն է, եւ լեզվով, եւ թեմատիկայով, եւ նոր գաղափարներով, արժեքներով, եւ հետագա գրողների վրա իր ունեցած ազդեցությամբ, ուրեմն Վահան Տերյանն է բացում նորագույն գրականության էջը։ Շատ կարևոր մի նախաձեռնություն, որը մինչ այժմ, ուրեմն 100 տարի փաստորեն մնացել է անհայտ, վերաբերում է Հայոց ցեղասպանությանը։ Տերյանը 1915 թվականի դեկտեմբերին առաջին գաղթականության առաջին ալիքի հետ ուրեմն գալիս է Երևան եւ սկսում է աշխատել որբանոցի երեխաների հետ։ 16 թվականի հունվարով թվագրված գրությունները վկայում են, որ Տերյանը առաջինն է ըստ էության, առաջինն է հասկացել ցեղասպանությունից հետո տվյալներ հավաքելու անհրաժեշտությունը եւ սկսել է աշխատել երեխաների հետ։ Այլ նախաձեռնություններ էլ կան, ասենք Տերյանը գրողների հանձնարարել է գրել ցեղասպանության մասին, ասենք Ծերուն Թորգոմյանին հանձնարարել է գրել Վանի մասին, պայմանով, որ երիտասարդ գրողը ուզում էր ուրեմն տպագրվել, պայմանով, որ կոգնի, որ Ծերուն Թորգմանը տպագրվի, եւ այդպես է լինում։ Բուն այս նախաձեռնությունը ըստ էության մեր իրական Հայոց ցեղասպանության ամենից հուզիչ վավերագրերն են, որովհետեւ ըստ թվագրման 10-ից 15, բայց կարելի է ենթադրել, որ որոշ երեխաներ ավելի փոքր են եղել, տարիքները գրված չեն, 8-ից 15 տարեկան երեխաներ նկարագրում են ցեղասպանությունը։ Սա անհետ է մնացել, որովհետև Պողոս Մակինցյանը, ով ուրեմն որպես ներքին գործերի կոմիսար մասնակցեց Կարսի պայմանագրի քննարկմանը եւ ստորագրեց պայմանագիրը, ըստ էության հավատարիմ այդ պայմանագրի ընդունում էր, որ Հայաստանը Թուրքիայից որևէ պահանջ չունի եւ ավելին պահանջ ունեցող մարդկանց Հայաստանը ըստ այդ պայմանագիրն եմ ցիտում պետք է հանձնի Թուրքիային, եւ բնական է, որ Մակինցյանը պետք է այս նախաձեռնությունը թաքցներ։ Գրությունները պահվել են թանգարանում, գրականության արվեստի թանգարանում, բայց պահվել են սխալ արխիվացմամբ, այսինքն պահվել են որպես ուսանողական տետրակներ։ Կարելի է ենթադրել, որ մի բարի մարդ, որպեսզի սրանք չոչնչացվեն, որովհետև կան տերյանագետներ, ովքեր հղում են տալիս այս ձեռագրերին եւ ասում են, որ սրանք ուրեմն ավելորդ են, անհասկանալի է, թե ինչպես են այս անգրագետ տեքստերը հայտնվել Տերյանի արխիվում, ուրեմն որոշել է փրկել այս ձեռագրերը։ Հետաքրքիր են նախ ուրեմն մտահղացումը, թե ինչ պետք է արվեր։ Կա ենթադրություն, որ Տերյան ուզում էր Վանի մասին պոեմ գրել, բայց այն փաստը, որ ձեռագրերից որոշների վրա Տերյանը ոճակ, նույն ոճով ուղումներ է արել, նշանակում է, որ Տերյանը հասկանում էր, որ այս ձեռագրերը ինքնին շատ կարևոր են եւ ըստ երևույթին պատրաստում էր հենց դրանք հրատարակել։ 15 թվականի վերջը, 16 թվականը փոխում է Տերյանի գործունեությունը, Տերյանի ստեղծագործությունը, այսինքն եւ իր պոեզիան է փոխվում, եւ իր գործունեությունը, եւ թոքախտն է խորանում, բայց ուրեմն այս փաստը որևէ ձեւով Տերյանի գիտության մեջ ֆիքսված չէր, որովհետեւ այս նախաձեռնությունը անհայտ էր։
Սա Տերյանի մի էքսպերիմենտն է, որով ուրեմն որբերը որպես կյանքի սիմվոլ, այսինքն կյանքը խոսում է ցեղասպանության մահվան մասին։ Սա շատ հետաքրքիր էքսպերիմենտ է, որը բացառիկ է ոչ միայն մեր իրականության համար, այլ նաև համաշխարհային մշակույթում, որովհետև չկա այդպիսի դեպք, կամ ինձ համենեն դեպս հայտնի չի, որ մասսայական բռնության ենթարկված երեխաները նկարագրեն այդ մասսայական բռնությունը անմիջապես դրանից հետո, այսինքն կան, որ ասենք հրեաներ, որոնք հետո պատմել են, դա կա Աննա Ֆրանկի օրագիրը, որ ուրեմն ըստ էության այդ նկարագրելու ընթացքում չի տեսել Հոլոկոստը, բայց այս բուն, որ հենց ցեղասպանություն մասսայական բռնությունը նկարագրվի մի խումբ երեխաների կողմից, այսպեսի բան իմ կարծիքով չկա։ Տերյանի գիտությանը ոչինչ հայտնի չէ, թե ինչ է արել Տերյանը Բրեսլիտովսկում։ Որոշակի նոր հայտնաբերված նյութերից կարելի է եզրակացնել, որ եղել է կոնկրետ նախատեսված ինչ-որ գործողություններ, օրինակ կա հուշ, որ մինչ Բրեսլիտովս գնալը Տերյանը Պետերբուրգում է հավաքել դաշնակցության պարագլուխ Ռոստոմին, Հայաստանի Հանրապետության հետագայում ուրեմն պաշտպանության նախարար գեներալ Հախվերդյանին, Լիպարիտ Նազարյանին եւ այլ ուրեմն մարդկանց, եւ միասին քննարկել են, կազմել են մի տեքստ, թե ինչ է պահանջում հայ ժողովուրդը ուրեմն Բրեստի բանակցություններից։ Ցավոք տեքստը դեռևս հայտնաբերված չի, բայց այս ուղղությամբ պետք է աշխատել, պետք է հայտնաբերել, հասկանալ, թե ինչ է ուրեմն կատարվել։ Կան որոշակի փաստեր, որոնք գրվել են, հետո չեն ուսումնասիրվել, չեն բանալ։ Օրինակ Մակինցյանը ինքը այդ 4 հատորյակում գրում է, որ Ստալինի ուղերձը հայ ժողովրդին այդ դեկրետի, Թուրքայաստանի մասին դեկրետի ընդունման կապակցությամբ գրել է անձամբ Տերյանը։ Հայաստանում նախարարի պաշտոն ունեցող մեկը 25 թվականին, երբ արդեն ըստ էության իշխանությունը անցնում էր Ստալինին, սուտ այդպիսի բան չէր գրի։ Հետագայում այլևս ոչ մի հիշատակում չկա այս փաստի։ Հայաստանում պահվում մի եզակի օրինակ, թե ինչպես է ուրեմն ազգությունների կոմիսարիատը գրություն իջեցրել ուրեմն տեղական իշխանություններին հակառակ Բրեստի համաձայնագրի, ուրեմն չենթարկվել այդ պայմանագրի կետին եւ չխոչընդոտել հայկական կամավորական ջոկատների կազմավորմանը։ Ըստ այդ պայմանագրի, ուրեմն Ռուսաստանը պետք է խաղաղություն ընդունում էր եւ պետք է հետապնդեր բոլոր պատերազմ հրահրող բաներին, կազմակերպություններին, բայց փաստորեն կառավարության մի ուրեմն ներկայացուցիչը կոչանում չենթարկվել ընդհանուր կառավարության ընդունած որոշմանը։ Ուսումնասիրված չէ ըստ էության Տերյանի փիլիսոփայական համակարգը, որովհետև որոշակի դրվագներ կան, որոնք հանվել են, աղճատվել են, այսպես կրճատվել են եւ չեն հրապարակվել, եւ այդ դրա արդյունքում Տերյանը ամբողջությամբ մեզ համար հասկանալի չէ։ Խոսքը մասնավորապես մի քանի հրապարակախոսական հոդվածների եւ երկու գրախոսությունների մասին է։ Օրինակ համաշխարհային պատերազմի սկսվելու կապակցությամբ կոչով դիմում է հայ մտավորականությանը մի քանի հոդվածներնի այս սրա վերաբերյալ, որոնք հասկանալի պատճառներով չեն հրատարակվել, չեն վերահրատարակվել, այսինքն մի անգամ հրատարակվել են 14 թվականին եւ այլևս չեն հրատարակվել, ինչու, որովհետեւ Տերյանը ներկայացում էր որպես այսպես ուղղափառ բոլշևիկ, ուղղափառ կոմունիստ, իսկ բոլշևիկյան կուսակցությունը ի սկզբանե մերժում էր համաշխարհային պատերազմը եւ կոնֆլիկտեր առաջան, թե ինչպես կարող է բոլշևիկը ողջունի պատերազմը, այդ պատճառը ուրեմն չեն հրատարակվել։ Այնինչ Տերյանը շատ հետաքրքիր եզրահանգումներ է անում եւ պահանջում է հայ ժողովրդից որպես մտավորական, որ որպես աշխարհի մաս Հայաստանը եւս պետք է մասնակից լինի համաշխարհային իրադարձությանը եւ պետք է իր դիրքորոշումը հայտնի, իր մասնակցությունը բերի ընդհանուր խնդրին։ Շատ հետաքրքիր է Տերյանի մտավորականության ընկալումը։ Ըստ էության սա
ուրեմն ռուսական մշակույթի ազդեցության հետևանքեր, որովհետև չունենալով քաղաքական ընդդիմություն, չունենալով հավասարակշռող իշխանական համակարգ, ռուսական մշակույթում այդ դերը վերապահված էր մտավորականությանը և մենք էլ որպես ուրեմն ռուսական մշակույթի ազդեցության տակ գտնվող ժողովուրդ ենթարկվել ենք այդ ուրեմն պատկերացումներին, մենք էլ ենք ձեռք բերել այդ պատկերացումները և ուրեմն այստեղ շատ հետաքրքիր ուրեմն բաներ կան, որոնք Տերյանի աշխարհայացք հասկանալ համար պետք է ուսումնասիրել։ Շատ կարևոր դիտարկումներ կան, ուրեմն, որոնք քանի որ նամակներում չեն հրատարակվել, կրճատվել են և ուրեմն չենք հասկանում Տերյանի գեղագիտական հայացքները։ Օրինակ, խիստ գնահատականներ ունի տարբեր գրողների վերաբերյալ և սա Տերյանագետներին որոշակի այսպես բանի մեջ է դրել, թե ինչպես կարող է ասենք հայ գրողը, մի գրողը, մյուս գրողի մասին այսպեսի խիստ գնահատական արտահայտի, այնինչ այստեղ ևս երևում է Տերյանի հայացքները, մտավորականը, ուրեմն հասարակական գործիչը եւ այլն։ Օրինակ, Տերյանը շատ վատ է արտահայտվում Շիրվանզադեի վերաբերյալ և շատ խիստ է արտահայտվում որպես վատ մարդու, այսինքն գրում է, որ Շիրվանզադեն շատ վատ մարդկային որակներ ունի, բայց երբ մենք ուրեմն նամակներից այս կրճատումն անում ենք, մենք չենք հասկանում Տերյանին ըստ էության, որովհետև մեր իրականության մեջ շատ քիչ կան այդպիսի մարդիկ, եթե մինչև հիմա էլ շատ քիչ կան, որ կարողանում են տարբերակել գործչին, գրողին, մարդուց։ Տերյանը, օրինակ, իր հոդվածներում գրականության ապագայի վերաբերյալ դիտարկումներում Շիրվանզադեին շատ մեծ տեղ էր տալիս, ասում էր, որ ասենք դրամատուրգիայի հանճարը իհարկե Սունդուկյանն է, բայց Սունդուկյանի լեզվի վրա չի կարող զարգանալ հայ գրականությունը, այդ հիմքը, որի վրա պետք է զարգանա, Շիրվանզադեն է, իսկ սա իրականում շատ չհանդիպող, մեր իրականության մեջ ամեն դեպքում չհանդիպող երևույթ է, երբ մարդկային որակները, մարդը ինչ-որ մեկի հետ ունի վատ հարաբերություն, բայց հրապարակախոսական այսպես ելույթներում միշտ ուրեմն բարձր գնահատում։ Հաստորեն Տերյանի ազնվության մասին, Տերյանի այս օբյեկտիվ ընկալումների մասին մի շատ կարևոր է, այդ կրճատումների պատճառով մենք չենք հասկանում։ Անհասկանալի է մնում Տերյանի գեղագիտության մի շատ կարևոր էջ, ուրեմն իր դավանած դպրոցը, սիմվոլիզմը, քանի որ խորհրդային իշխանության տարիներին ուրեմն ընդունված էր խորհրդային գաղափարախոսությունը, ասում էր, որ սիմվոլիզմը հետադիմական, այսպես դեկադանսի գրականություն է եւ այլն, Տերյանին սիմվոլիստ համարելը կարող է բերել շատ լուրջ խնդիրների, այսինքն ուրեմն Տերյան չպետք է հրատարակվեր, ուրեմն Տերյանը պետք է արգելվեր եւ այլն, բայց Տերյան չէր կարող արգելվել, որովհետեւ Տերյանը բոլշևիկ էր եւ բարձրացնում էր այդ իշխանության լեգիտիմությունը։ Տերյանը որպես սիմվոլիստ պոետ ըստ էության ուսումնասիրված չէ, շատ վատ է ուսումնասիրված և նոր կա մի տեսակետ, որ Տերյանով ամփոփվում է ուրեմն եվրոպական սիմվոլիստական գրականությունը։ Իհարկե կան հիշատակումներ, թե Տերյանը ինչպեսի հարաբերություններ ունեցել ռուս գրողների հետ, ասենք ինչպես է Գորկուն պատմել Եսենինի մասին, ինչպես է Գորկուն իմացել, որ ռուս գրականությունը նոր հանճար ունի Տերյանից, սա ռուս գրողի հուշ է, բայց այս հարաբերությունները ևս մինչև վերջ ուսումնասիրված չեն, որովհետև հետագայում Գորկու հետ, Գորկու նախաձեռնությունների մասնակից դարձած Տերյանը եւ այլն, այսպես լրիվ ուսումնասիրված չեն։ Ըստ էության մենք կարող ենք տեսնել, որ Տերյանը թեև այսպես շատ հայտնի մեր գրականության դեմքերից է, լեզու ստեղծած, գրականության ընթացք փոխած, նաև ուրեմն հասարակական քաղաքական գործիչ, սա էլ ուսումնասիրված չէ, որտեղ ըստ երևույթին Տերյանը առաջին հայնա, ում
միջնորդությամբ, հորդորով եւ այլն Ռուսաստանը ընդունում է, որ Հայաստանը կարող է լինել նաեւ անկախ պետություն։ Սա չի ուսումնասիրվել, որովհետև Տերյանը զուտ էսպես որպես ինչ-որ աշնան բանաստեղծի այդ բանն է ստեղծվել, պատկերն է ստեղծվել։ Կարելի ասել, որ թեև Տերյանագիտությունը 100 տարվա ուրեմն կյանք ունի, էլի ուրեմն բազմաթիվ ուսումնասիրություններ կան, ընդ որում շատ արժեքավոր ուսումնասիրություններ կան, որ այլ գրողներ, ուրեմն այլ մշակույթներ էլ կերազեին նման ուսումնասիրությունների մասին, օրինակ ակադեմիկոս Էդվարդ Ջերբաշյանը գրել է Տերյանի տաղաչափական համակարգի մասին, եւ այնպեսի դա ավարտուն ուսումնասիրություն է, որ ուղղակի ասենք աշխարհի պոետներ կերազեին նման ուրեմն վերլուծության ենթարկված լինելու մասին, բայց կարելի է փաստել, որ Տերյանը, ինչպես եւ հայագիտության բազմաթիվ այլ ուրեմն ոլորտներ, դեռևս լիարժեք ուսումնասիրված չէ։